Սկզբից ամենասկսենք։ Ռ հոլոլ։ Ատրապիտկա։ Ռ թոթոշ։ Հա, քռ թոթոշ։ Բացահայտում ենք Լոռվա Եւ Շամշադինի բարբառը։ Սկսի, Հայկ։ Ռ հոլոլ։ Ռ հոլոլ։ Հա, Չգիտեմ։ Հետո կասեմ։ Խոխմա։ Ես է ճիշտ ասած չգիտեմ այ։ Մի հատ գուշակ, ինչ կարա եղնի խոխմա, մարդ։ Խփնված, Չէ։ ճղոպուր, Ճղոպուր, երևի շտապել, վազել, ինչ որ միտեղ պոպոկ։ Լուրջ։ Հա։ Իսկ դուք գիտեիք։ Փեշկիր։ Ինչ։ Փեշկիր։ Թաթաշ թաթաշ կյան։ Թաթաշ, թաթաշ գալ մենք էլ ենք կարծեմ օգտագործում, այսինքն վեր թռնել։ Դու հա, վեր թռնել, վախենալ։ Հա։ Հատրապիտկա։ Հատկապես աղջիկներին ենք ասում։ Այսինքն չհավաքված, ու Ոչ կոկիկ։ Ոչ կոկիկ։ Չէ։ Թիթիզ։ Քռ թոթոշ։ Ոյ մամա ջան, քռ թոթոշ։ Հա, քռ թոթոշ։ Չաղո, սենց Չէ, թմբլիկ։ Դաժե կարամ դա մեր հենց բարբառով ասեմ, մենք ասում ենք քռ թոթոշ կամ քոնթի, այսինքն ինքը բան է, մողես։ Մողես։ Հա, Չէ, вообще չգիտեի։ Խտոր ընկնել։ Ինչ անել։ Խտոր ընկնել։ Այսինքն խտոր ընկնել երևի մոլորվել, Չէ, քնել։ ծիպուր։ Ծիպուլ, Հա, փոքր, պստիկ ինչ որ բան։ ծիպուլ, դիլիմ, փլաշ։ Էդի հիմնական օգտագործում են ձմեռվա կողմ։ Պլեջ։ Լուրջ։ Հա, Եվ վերջի բառը՝ լմբուկ։ Նայ ստացեց, ես որ ոչ մի բառ քո չճոկեցի։ Դե մենք էլ տենց ենք։ Մի հատ խնդրում եմ այն տռա փափուկ ասա, էլի։ Տռը հոլոլը։ Հա։ Այսինքն Դու էլ չգիտես աշ։ կացի զանգ եմ էսա։ Եթե դուք գիտեք, խնդրում եմ գրեք Հա, էլի։ կոմենտներում։ Ճիշտ ասած ես էլ չեմ գիտում, բայց ես ամեն Շամշադին ժողովուրդ հաստատ կասեմ։ Այն որ ասում է թե տռը հոլոլ, տռը հոլոլ, զլիս մի անի, մի զոլ իմ դա։ Դե ասեցեք թե նա մետ ինչն է։ Հետևեք մեր էջերին, որ ավելի շատ բացահայտեք Լոռվա եւ Շամշադինի բառ, բառը։ Հա։